Ոսկեծիրան Երևանի 11-րդ միջազգային կինոփառատոն, աշխարհահռչակ կինոգործիչներ, միջազգային փառատոնների լավագույն ֆիլմեր, մրցութային ծրագրեր, վարպետության դասեր, պրեմիերաներ, հետահայաց ցուցադրություններ, Փարաջանովի 90 Հոբելյանական ծրագիր, հուլիսի 13-ից 20-ը, Ոսկեծիրան Երևանի 11-րդ միջազգային կինոփառատոն. Այս տարի առաջի անգամ եմ մասնակցում Ոսկեծիրան փառատոնին հայ-չինական վավերագրական ֆիլմով, հայ-չինական հարաբերությունները պատմական հաստատող ֆիլմով, եւ կարող եմ ասել, որ դա լավ առիթ էր այստեղ լինել այս տարի, որովհետեւ ինչքան էլ կարոտում էի հայրենիքը, այդքան հնարավորություն չէր լինում ստեղ գալ, քանի որ նկարահանումներ եւ ուրիշ աշխատանքներ խանգարում են, բայց այս տարի հաջողվեց եւ աշխատանքի շնորհիվ և ֆիլմի շնորհիվ գալ այստեղ միաժամանակ երկու առաքելությունով, և ֆիլմով, և կարոտը առնելով։ Վերջինը վավերագրական ֆիլմ է հայ-չինական, հենց հայ-չինական և ընդհանրապես հայ-արևելյան երկրների հետ կապ պատմական ունեցող, որը առաջին անգամ և հայերի համար, և ուրիշ երկրների համար կբացահայտի պատմական այն փաստերը, որոնք առ այսօր հայտնի չէին։ Եվ ինչպես բոլորս գիտենք, վերջի տարիների ընթացքում Չինաստանը բոլորիս կյանքում սկսում է ավելի խոշոր դեր խաղալ, կարծում եմ այս ֆիլմը շատ հարմար ժամանակ է նկարվել այդ առումով։ Ֆիլմը Իրանից ներկայացնում է մի շարք պատմական դրվագներ, որոնք երբևէ կապ են ունեցել Հայաստանի ու Չինաստանի միջին արևելքի հետ։ Կարող եմ ասել, որ շատ հետաքրքիր բացահայտումներ եղան, որոնք հետարգրեցին մեր գիտական ակադեմիան, մի քանի հոդված դուրս եկավ ֆիլմից ելնելով, որովհետև մեզ հաջողեց օրինակ գտնել Պանտուսովի կայրակը, որը 1894 թվականից համարվում էր կորած, նկարանման ժամանակ նաև ընդհանրապես հասկացա, թե ինչքան մեծ է դերը հայ վաճառականների, հայ քրիստոնյաների արևելյան երկրերում։ Հիմա այսպես ասելով երևի այդքան չի զգացվում այդ ամեն ինչը, բայց ես հասկացա, որ եթե ֆիլմով դա կարողանամ ներկայացնել, մարդիկ ուղղակի փաստերը նայելով ֆիլմում կարողանան դրան հավատալ։ Ի դեպ ասեմ, որ մի հետարքիր դրվագներից մեկը դա վերականգնված Դվին քաղաքն է, Եռաչափ Դվին քաղաքը, որը 9 ամիս աշխատանքների հետևանք է, մենք առաջի անգամ կտեսնենք մեր հին քաղաքները եռաչափը վերականգնված տեսքով, որը Մետաքսի ճանապարհի վրա էր վաղ շրջանում և կապած էր հենց Չինաստանի հետ, որը ցույց են տալի հին քարտեզները, և քարտեզներն էլ ֆիլմում կներկայացվեն։ Մինչև Չինաստան գնալը ես Մոսկվայում էի սովորում կինոյի ակադեմիայում, 2005-ից գնացի Շանհայ, և գրեթե մինչև 2007 թիվը ընդեղ էի առանց վերադառնալու, որտեղ աշխատում էի Քուեյոու կոմպանիայում, որը ճապոնա-չինական կամպանիա, շատ մեծ թափ ունեցող ընդեղ, և այդ ինձ հնարություն տվեց վաղ շրջանում արդեն առնչվել հետարքիր մարդկանց հետ, փորձ հավաքել մեծ պրոյեկտների հետ գործ ունենալու ժամանակ։ 2007-ին վերադարձա Հայաստան, 2 տարի բանակում էի այստեղ, պաշտպանության նախարարության տեղեկատվության վարչություն, և գրեթե այդ 2 տարվա ընթացքում, որ մենք կարողացանք մեր նկարահանման հայկական խմբով ճամփորդել Հայաստանով մեկ, այդ սերը դեպի պատմություն ի մեջ արթնացավ։ Ես փոքրուց էի սիրում, ուղղակի դա ոնց որ ասած գրգռեց և դա արթնացավ ի մեջ։ Միանգամից Չինաստան վերադառնալուց հետո սկսեցի այս պրոյեկտը 2011-ին, և մինչև գրեթե անցած ամիս մոտորապես մենք պրոյեկտի վրա աշխատում ենք։ Միշտ վախենալու էր մի քիչ այդպիսի հզոր բրենդեր հետ աշխատել սկզբից, ես 18 տարեկան էի, որ սկսեցի առաջին գործը Panasonic ֆիրմայի հեռուստացույցի գովազներ, հիշում եմ այդ վախը մեջս, բայց կամաց-կամաց սկսեցի ընտելանալ, կարող եմ ասել դա շատ լավ փորձ էր, որովհետև կարծում են, թե տեսահոլովակը հեշտ բան է, բայց քանի որ նա շատ կարճ է համեմատաբար ֆիլմերի հետ, ինչքան կարճ է, այդքան բարդ, ու երևի դրանից ելնելով սովորեցի հետագայում արդեն
մեծ ֆիլմերի հետ գործանել, այդ կարճությունը օգնեց։ Վգիկը մենք սովոր ենք որպես ասել որպես տեղ, որը մեծ համբավ ունի, մեծ անուն ունի, բայց ցավոք սրտի այն պահին, որ ես էի սովորում, արդեն այդ պահը անցել էր եւ կարծես թե ճգնաժամ էր այդ ժամանակ ինստիտուտում։ Մենք քիչ էինք առնչվում մեր մաստերների հետ։ Ամենայն դեպս այն հանգամանքը, որ մենք մեր շրջանակ ունենք ստուդենտների, ուսանողների, դա իհարկե ամենատաք հիշողություններն են տալիս, որովհետև փոքր սենյակներում ծնվում էին մեծ պրոյեկտների մտահոգություններ, եւ կարծես թե այդ պահն է, որ ամենաշատը հիշվել է իմ մեջ, այդ փոքր սենյակներում խոսակցությունների ծնվող ապագա պրոյեկտները։ This is a compilation of historical accounts linked to one another by the thin line of human perception. Perception of a story that has never been told before. We will travel on a journey from the dawn of antiquity to the present day. A journey into beyond. Ինքը իհարկե ունի շատ մեծ պոտենցիալ, հենց անդին հայոց ճարտարապետությունների տարեգրություններ ֆիլմը ունի իր պոտենցիալը շատ մեծ, եւ իմ խնդիրներից մեկը հենց դա էր, որ ստեղծել հնարավորություն ուրիշներին շարունակել գործը, որովհետեւ ես արդեն մտքով մյուս պրոյեկտի մեջ եմ, էլի արդեն ոչ թե վավերագրական, այլ խաղարկային ֆիլմ, ես ընդհանրապես խաղարկային ռեժիսոր եմ, սա կոպիտ ասած առաջի վավերագրական մեծ ֆիլմի փորձն է։ Ես հույս կունենամ, որ այս ֆիլմը կհետաքրքրացնի ուրիշներին շարունակել իմ գործը։ Ընդհանրապես մտահոգությունը ի սկզբե այնպես էր, որ ներկայացնել Հայաստանը լրիվ նոր տեսանկյունից, այսինքն մենք օգտագործել ենք ուղաթիռներ վերևից պատկերներ ստանալու համար քաղաքի կենտրոնում, մենք մոտորապես օգտագործել ենք մի քանի նոր լենզեր նկարանման, որպեսզի մեզ արդեն սովոր նույն ասենք մատենադարանի պատկերը ուրիշ ձև ներկայացվի, եւ իհարկե պատմական դրվագները, դվին քաղաքը, որը ստեղ ցավոք սրտի այդ պահին չկային ռեսուրսներն այն իրականացնել, եւ ես ստիպված եղա աշխատել համ հայկական խմբի, համ չինական խմբի հետ։ Հայկական խումբը պատմական շրջաններ վերականգնում, մեր ճարտարապետները հնագետներից ելնելով ինֆորմացիան ես ստանում եմ Չինաստանում, եւ մենք այնտեղ երաչափ կարողացանք 9 ամսվա ընթացքում այդ քաղաքը վերականգնել։ Սկսեցի իմ բյուջետով սեփական, որտեղ գիտեմ, որ երբ որ արդեն ինչ-որ վիզուալ պատրաստի բան կա, արդեն ուրիշներին կհետարքրի դա։ Կարող եմ ասել, որ պրոդյուսերը հայ է, Ռուսաստանում բնակվող, նա հետարքրվեց պրոյեկտով, եւ շատ ուրախ եմ, որ նա թույլ տվեց ազատ աշխատել առանց ճնշումի տակ։ Երևի այդ պատճառով է, որ ֆիլմը այսպես հաջողություն ունեցավ։ Ես սովորել եմ Ռուբենի հետ Գիկում ռեժիսորական բաժնում, հետո զբաղվել եմ արդեն Մեքսիկայում երաժշտությամբ։ Ռուբենը լսեց իմ գրած երաժշտությունը եւ որոշեց, որ պետք է գրեմ ֆիլմի համար։ Հետաքրքիր ֆիլմ է Հայաստանի պատմության մասին։ Երաժշտության մեջ օգտագործվել են ակուստիկ գործիքներ, ծիրանափող, դուդուկ։ Ձայնագրություն է կատարվել։ Առաջին անգամ եմ Հայաստանում շրջել եմ տարբեր վայրերում։ Ինձ շատ է դուր եկել ձեր երկիրը։